Հունիսի 26-ին Սևանում անցկացվեց ընտրողների մասնակցություն խորագրով տարածաշրջանային սեմինար, որի նպատակն է խթանել քաղաքացիական ներգրավվածությունը եւ ներառական մասնակցությունը Հայաստանում այս տարվա աշնանը սպասվող տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին ընդառաջ։ Սեմինարին մասնակցում էին տեղական ինքնակառավարման մարմինների եւ համայնքային քաղաքացիական հասարակության կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Սեմինարը կազմակերպվում է Եվրոպայի խորհրդի տեղական ինքնակառավարումը Հայաստանում ծրագրի շրջանակում։ Հանդիպման ընդհանուր նպատակն է թիմ եւ քաղհասարակության ներկայացուցիչների համատեղ աշխատանքի արդյունքում պլանավորել առաջիկա թիմ ընտրություններում բնակչության իրազեկման եւ ներգրավման որոշակի ռազմավարություն, այսինքն տեղեկատվական ռազմավարություն, թե ինչպես պիտի իրազեկվեն բնակիչները իրենց իրավունքներին, իրենց մասնակցությունը բարձրանա։ Այսօր համատեղ աշխատարան պիտի տեղի ունենա, նախագծելու հենց այն հաղորդագրությունները, որ պիտի տրվեն, այն ձևաչափերը, այն խողովակները, որ պիտի օգտագործվեն բնակիչների տարբեր խմբերին հասնելու համար։ Սեմինարի նպատակներից է նաև բարձրացնել համայնքային մակարդակում մարդկանց իրազեկվածությունը եւ ընդգծել ընտրելու իրավունքի կարեւորությունը, հատկապես երիտասարդների, կանանց եւ խոցելի խմբերի շրջանում։ Սեմինարի ընթացքում մասնակիցները քննարկեցին եւ մշակեցին գաղափարներ, որոնք կարող են նպաստել համայնքային ընտրություններին քաղաքացիների ավելի ակտիվ մասնակցությանը։ Քննարկվեցին նաև ընտրություններին մասնակցելու ընթացքում հանդիպող դժվարությունները եւ դրանց լուծման հնարավոր ուղիները։ Հատուկ ուշադրություն դարձվեց արդյունավետ հաղորդակցության եւ իրազեկման միջոցների մշակմանը։ Ընտրողների մասնակցություն սեմինարները կազմակերպվում են տեղական ինքնակառավարումը Հայաստանում ծրագրի շրջանակներում, որն իրականացվում է Եվրախորհրդի տեղական եւ տարածքային իշխանությունների կոնգրեսի բազմամակարդակ կառավարման փորձագիտական կենտրոնի կողմից Եվրոպայի խորհրդի Հայաստանի համար իրականացվող գործողությունների 2023-2026 թվականների ծրագրի շրջանակներում։ Սուրեն Բարսեղյան, Գնեդ Հովհաննիսյան, Գեղամաուր։